Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, անգամ ևս կմիանանք ձեզի վերադարձ այս հայտակրով, որու նպատակն է ծանոթացնել ձեզի Հայաստանը և մաս կազմել Հայաստանի զարգացման, որ վերջին 20 տարիներով ընթացքին դժբախտաբար վայրէջքի մեջ է և մանավանդ վերջին 3 տարիներով ընթացքին Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, Եվ ամբես որ սպիրկը, եթե իր գարելին չնե, եվ չվերատարնա, եվ չբայքարի այս դարուրինակ իշխանության կորձելագերբին թեմ, ես կգարձեմ, թե մենք շատ պան բիդի գործնցնենք, արդեն գործնցուսած ենք, եվ եթե մենք լուր մնանք, եվ ոչինչ անենք, մենք պատասխանադու գլլանք այն ինչ, որ կգադարվի այսօր Հայաստանի մեջ։ Այսօր ես մի քանի դեսարիզներու շարկ մունիմ, անգյացույս կուզեմ դալ, մոտ 42 ռոբեանոց, առաջին մասը բիդիալլա Հայաստանի ուրեմն պանագի 20-րդ ինչպես ձնդվեց պանագը, այդ մասին 4 ռոբեանոց դեսարիզմը գա, երկրորդ բաժինը բիդի էլլա դնդեսական իրավիճակի մասին Հայաստանի մեջ, և երրորդ մասը ուրեմն ընդրություններու մասին։ Այս երեկ մասերը մեզի պավագան լավ ծույց պիտի դան, Հայաստանի ներկա իրավիճակը, դժվարին իրավիճակը, դնդեսական մանավանդ և ամեն ձևով և արդակախտը և աբակայի հույս չունենալու այդ ոգին և իշխանության և ուրեմն հայրենասիրության ոգի չկոյության, որուն հետևանքով այս պոլորը կգադարվի անշուշտ, և անշուշտ կորուպցիան, որ կլուխը առածկացած է, որ ուշպան չէ, եթե ոչ դիկտատորա իշխանության հետևանքն է, ամբես որ այս իրագանատյունները, Ինչ բիդի ենենք, այդ է հարցը, իմ ձրակիրս 2 դարի է այդ է, և եթե մենք մեր հողին վրաջի բայքարինք, մեր թշնամիները Հայաստանի մեջ կև կնեն, և գուրախանան, որոյդև իսկական զորավոր բայքար չլար իրենց թեմ, բիդի իսկապես ոտքի գենա։ Սակայն թիտենք այս պոլորը և աբագը միանանք ձեզի և ձեր գարձիքները գարնենք և ես մեծ հույս ունիմ, որ մենք բիդի գարո անակ պամմը անել, այսին այս ժողորդ այս կանդարի աբրած է, ամենատժվարին Ոչ միայն ես, այլ նաև, որ հանդիպում եմ այն ժամանակվա զինվորների, նրավատաններին, երբ եմ են մենք զարմանում ենք, ոնց կարողացանք մենք դա անել։ Ազգային բանակ 20 տարեկան է, սակայն բանակաշինությունը Հայաստանում սկսվել էր 1992-ից շատ ավելի առաջ։ Ինքը շարժում է հենց առաջօրվանից բերեց, առաջօրերից զգացնել տվեց, որ բանակ պետք է կառուցել, և դրա համար, եթե մարդու ծնունդը կարելի ասել ես ինչ օրը, ես ինչ ժամին, ես ինչ վարկյանին է ծնվել, ապա բանակ այդպեսի ծննդյան տարի չունի, ինչ որ թիվն էլ վերցնես, պայմանական է, հանգամանքներից մեկը պիտի վերցնես կամ երևույթներից մեկ, ասես այսօրը համարենք բանակի ծննդյան օր։
բանակը ծնվեց, բանակի գաղափարը ծնվեց այն ժամանակ, երբ որ Սումգայիտի դեպքերից հետո շատերը հասկացան, որ խորհրդային միության բանակ արդեն պաշտպան լինել չի կարող։ Ադրբեջանի հետ առաջին ընդհարումների ժամանակ սկսվեց ջոկատների կազմավորումը։ Հետո 1990 թվականին այդ ջոկատների հիման վրա ստեղծվեցին բանակի առաջին կամավոր ստորաբաժանումները։ Կազմավորվեց պաշտպանության կոմիտեն, որը զգալիորեն համակարգեց ռազմական գործողությունների ընթացքը։ Այն ժամանակ երազանք չկար, թե ինչպիսի բանակ պետք է ունենանք, երազանք կար, որ հաղթող բանակ է մեզ պետք այս պահին, ամեն րոպե պետք էր ապացուցել, որ քո բանակը դիմացի բանակից ավելի զոր է, որ մեր ժողովրդը դիմացինին կարողանում է հաղթել։ 1992 թվականին բանակը դրվեց ինստիտուցիոնալ հիմքերի վրա։ Հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին որոշումը, իսկ մայիսին ստեղծվեց գլխավոր շտաբը։ Բանակը սկսեց համալրվել խորհրդային բանակում ծառայած հայազգի սպաներով։ Իհարկե դա ինքնաբուխ էր սկզբնական շրջանում, սպայերը, ըստ որում գալիս էին բավականին բարձր աստիճան սպայեր, օրինակ Իվանյանը, գեներալ Իվանյանն եկավ, ասեց, ես ուզում եմ գնամ ծառայեմ հայրենիքիս համար, մեծ տարիքով մարդեր գեներալ, գալիս էին դիվիզիայի հրամանատարներ նույնիսկ, այսինքն ոչ միայն կապիտաններ և մայորներ, այլ գնդապետներ և գեներալներ էին գալիս։ Պատերազմի ժամանակ մենք ստեղծեցինք պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ, այսինքն պրոֆեսիոնալ զինվորականություն, որը ստանում էր, իրենց ընտանիքները ստանում էին բարձր աշխատավարձ, շատ կարևոր հանգամանք էր դա։ Պատերազմի ավարտից հետո պրոֆեսիոնալ կադրերի պատրաստման հարցը, որը վաղուց օրախնդիր էր, սկսեց լուծում ստանալ, ստեղծվեցին ուսումնական հաստատություններ։ Անընդհատ պիտի աշխատենք բանակի որակի, կարգապահության, համոզվածության, մարտական պատրաստականության բարձրացման ուղղությամբ։ Էլի մի քանի տարվա ամենօրյա չարչարանք, էլի մի փոքր համբերություն, համազգային հոգատարություն բանակաշինության գործին, իդեմս նաև համայն հայության իսկ ծյուրս աշխարհի, եւ համոզված եղեք, 21-րդ դար կմտնենք հզոր, շատ հզոր բանակով։ Կարծում եմ, որ շատ դրական պրոցեսներ բանակում այժմ գնում են, ինչքան էլ կողքից խոսում են, ինչքան էլ քննադատում են, երբեմն արդարացի են քննադատում, դեպքեր են լինում, որ պետք է քննադատել անպայման, բայց այնուամենայնիվ բանակի զարգացում ես տեսնում եմ տարիների ընթացքում։ Հայոց ազգային բանակը, որի մասին երազել էինք հազարավոր տարիներ, կայացել է և պատրաստ է պատվով պաշտպանել մեր անկախ հանրապետության սահմանները և հայ ժողովրդի անվտանգությունը։ Կարող եք վստահ լինել։ Հայոց բանակ, անկախ Հայաստանի ամենակայացած կառույցն ու կարևորագույն արժեքներից մեկը։ Հայաստանի անկախացման ու Արցախի ազատագրման հետ միասին ամենակարևոր խնդիրը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծումն ու կայացումն էր, քանզի զինված ուժերն են հայոց անկախ պետականության և ազատագրված Արցախի գլխավոր երաշխավորը։ Զորամասերում այսօր օրը տոնական է, սպայական, սերժանտական կազմն ու ժամկետային զինծառայողներն այսօր տոնական կարգկացուցակով են առաջնորդվելու, դրան զուգահեռ ոչ մի վարկյան զգոնությունը թուլացնելու իրավունք զինվորը չունի, նշում են հրամանատարները, հատկապես առաջին պահակակետում կանգնած ժամապահ, ում վստահված է զորամասի դրոշի պահպանությունը։ Մեր նկարանման պայն տեղի էր ունենում հերթափող։ Պարոն սերժանտի ծառայության ժամանակ պատահել է տեղի չունեցել առաջին պահակակետի Տիգոս հերթափողի ժամապահ Ծծսերյան Կարախանյան։ Շուրջայի 3 հերթափողով ձեն զինանոթերով իմ ուսկողության տեղի գտնվում գնդի մարտական դրոշը Վարդան Մամիկոյանի շքանշանով, գնիկված համարի գնիկով, և 10-13
Պաուցը գնիկված համա 18 գնիկով։ Վաշտի օրապալն էլ իշտ տեղում է, հետևում է որպեսի զինծառայողներին ամրակցված զենք զինամթերքը, անձնական պարագաները մնան իրենց տեղերում, սպայի ներս մտնելու դեպքում անհապաղ տալիս է համապատասխան հրահանգը։ Զինծառայողների առօրյան հագեցած է, առաջնորդվում են պաշտպանության նախարարի կողմից հաստատված օրակարգով, վերկաց, առավոտյան մարմնամարզություն, նախաճաշ պարապմունքներ, ճաշ հետճաշյա հանգիստ, զենք զինամթերքի մաքրում, մի խոսքով հագեցած գրաֆիկ, նշում են զինծառայողները, հանգստի ժամին ոմանգիրք են կարդում, մյուսները հետևում օրվա լրահոսին։ Ծառայության ընթացքում ազատ ժամանակ քիչ ենք ունենում, հանգստի օրերին կազմակերպվում են արդու շախմատի առաջնություն, սպորտնասարքային միջոցառումներ են իրականացվում։ Մասնագիտական պարապմունքները մեր մոտ առաջի հերթին են դասում, հետագայում մեզ մարտական գործողությունների ընթացքում առաջինը մեզ հենց մասնագիտական պարապմունքների գիտելիքներն են մեզ անհրաժեշտ գալու։ Նաև բացի մասնագիտական առարկաներից անցնում ենք նաև հասարակական պետական պաշտպանության առարկան։ Հատկապես դասերի դուր է գալի ֆիզիկականը, որտեղ ես ինքս մարզիկ եմ, ստացել եմ բանակի կողմից զինվոր մարզիկ մեդալը հավագույն, ուզում եմ հետագայում շարունակեմ սպորտաձևը։ Սկզբնական շրջանում որոշակի դժվարություններ կախված նրանից, որ դեռ չեն ընդելացել, ադապտացիայի չեն ենթարկվել, այնուհետև ամեն ինչ ընտանում է հարթ։ Սահակ Զաքարյան Արտաշատի զինկոմիսարիատից է զորակոչվել բանակ, 4 ամիս հետո կավարտի ծառայությունը, ասում է սկզբնական շրջանում դժվար է եղել, հարմարվել զինվորի առօրյային, բայց հետո սովորել է, նրա ծառայակից ընկերը Ջանիկ Սիմոնյանը ծնվել և ապրել է Ռուսաստանի Դաշնությունում, սեփական նախաձեռնությունն է եղել, գալ Հայաստան ծառայել հայոց բանակում։ Ամեն հայտերու պարտքն է, որ ինքը պարտավոր ավագի ծառայել իր հայրենիքին, պարտավոր է իր պարտքը հատուցել հայրենիքին։ 18 տարի մնալ ընտանիքի հետ ու 2 տարի ընտանիքից հեռու մնալն էլ շատ դժվար է յուրաքանչյուր զինծառայողի համար։ Վաշտերից յուրաքանչյուրն ունի իր երկը, որը զինծառայողները երկում են պարապմունքների, ճաշարն ինչպես նաև զորամասի այլ վայր տեղափոխվելիս։ Ձեր նմանները քանի կան, գծածան վիդրոշը հայկական։ Եղանք նաև զորամասի ճաշարանում, խոհարարը հավաստիացնում է, զորամասերում ուշի ուշով հետևում են պատրաստվող ճաշատեսակներին, փորձում ամեն ինչ համեղ պատրաստել։ Առավոտյան սենք կեղնի մագարոնի փլավ, հաց, թեյ, շաքար, կարակ, ձու, շաբաթվա 4 օրն է ձու, էներգորը չկա ու խտացրած կաթ, ճաշերը միշտ 2 տեսակի ճաշ է, առաջին ու երկրորդ, առաջինը կեղն է կամ փորշ կամ սուպ, երկրորդն է ցորենացավարի կամ բոլորի շիլավ, հնդկացավարի փլավ։ Հայոց բանակի կազմավորման 20-ամյակի կապակցությամբ զինծառայողների սպայական կազմի բարեմաղթանքներն են երկրում տիրի խաղաղություն, որ յուրաքանչյուր զինվոր բարեհաջող ավարտի իր ծառայությունը և վերադառնա ընտանիք։ Փայլակ Վարդյան, Համբարձում Պապոյան, Gala News։ Հայոց ազգային բանակի 20-րդ տարեդարձին նվիրված տոնական միջոցառում էր կազմակերպվել Պաշտպանության նախարարության 5-րդ բանակային կորպուսում։ Հրամանատարական կազմի շնորհավորական խոսքերին հաջորդել են զինվորների ցուցադրական ելույթները, զինծառայողներին հյուրընկալվել է նաև հայոց արծիվների հայրենասիրական հասարակական կազմակերպությունը։ Տոնի արթիվ մի շարք զինվորներ և սպաներ կազմակերպության կողմից պարգևատրվել են պատվոգրերով, հուշամեդալներով և նվերներով, վերջում տոնն ամբողջացրել է նազանի համույթը։ Անպարտելի հայ ժողովուրդը ուղիղ 20 տարի է մեծ շուքով տոնում է ազգային բանակի տարեդարձը, ազգային բանակ, որը յուրաքանչյուրիս համար դարձավ բացարձակ արժեք այնպես, ինչպես ծնողը, ընտանիքը, հայրենիքը, ազգային բանակ, որը կայացավ հայ ազգային ազատագրական պայքարի թող բոհի մեջ ծնված արցախյան փառավոր հերոսամարտում։ Երկրի կարոտ նանուշ կաչքերի մեջ։ Օրերոց
միջազգային խաղաղ 80-ականների վերջին ընդհատվեց ու Անուշքուն մաղթելու փոխարեն մայրերը զավակներին պայքարի կոչով դիմեցին։ Մանկական ապահով քունը պաշտպանելու համար շատ օրորոցայիններ կիսատ մնացին, կանայք մեկնեցին ռազմաճակատ։ Անահիտը 25 տարեկան էր, իսկ Ժենյան մոտ 50, երբ մեկնեցին Արցախ։ Այս փխրուն կարեկ բազմաթիվ վիրավոր զինվորների են գրկած տեղափոխել։ Այսօր մարտական ընկերների հետ հանդիպումը ձուլվում է ուրախ գրկախառնություններին։ Պատերազմի տարիներին բուժքույր, իսկ հիմա պարզապես քույր են դարձել շատ մարտական ընկերների համար։ Երբ որ դու զգում ես անհրաժեշտությունը, գիտակցորեն դու չես ծանրացնում քո վիճակը։ Շատ անհրաժեշտակ կնոջան դերը բանակում 92-ի թեզ կրիվների ժամանակ արդեն իմ մարտական ընկերների հետ անց այդ ուղին առաջի պաշտպանական գծում ծառայեցի, շատ բաներ տեսա, աստվածանի ոչ մեկ տեսնեն։ Բանակի ամեն մի փոքր խնդիր կամ ձեռքբերում այս կանանց նորից միավորում է։ Նազիկ Ամիրյանի հրամանները շատերի համար են բախտորոշ եղել։ Այսօր նա քաղաքացիական հագուստով է, գնդապետի աստղն էլ չի փայլում ուսերին, բայց հայրենիքին ծառայելու երթումն այս գնդապետքինը պահում է մինչ օրս։ Սկզբնական շրջանում մեկնել են 4 կին, վերջում մնացել եմ ես։ Իհարկե այդ խմբից, բայց հետո անդադ համալերումներ եղել են։ 20-ամյա բանակի ստեղծման այդ վկաները սեփական երեխայի պես են վերաբերվում բանակին, օրորոցայինի փոխարեն պայքարի երգեր են երգել դրա համար, կյանք հուսեր են նվիրել։ Ինչպես կինը կառուցում է իր տունը, դասավորում է իր տունը, մեծացնում է իր զավակին, այն նույն ձև նա վերաբերվում է արդեն բանակին։ Զինվորը մոր կարիք շատ ազգում բանակում, զինվորները ինձ հետ կիսվում են, զինվորներին ես վերաբերվում եմ որպես մոր նման, մենք լավ տղաներ ունենք։ Չեք ուզում արյուն դատվի։ Երկը շուրթերին այս օրամասի առաջին գումարտակն ամեն օր շարվում է ճաշարան գնալու համար։ Այս երկի բարերի իմաստն իր մաշկի վրա է զգացել ճաշարանի պետը։ Արնաշաղախու քաղցած, բայց հայրենիքի նկատմամբ մեծ սիրով լցված ազատամարտիկներ ենթասպահանայի տարակելյանը շատ է տեսել։ Իրենք պայքարել են, որ այսօր ոչ ոք բանակում քաղցած չմնա։ Ծնողը երբեք չի մտածում, թե իր երեխան կարողանում է տիրապետի իր զենքի, թե ոչ։ Սակայն ծնողին, հատկապես մայր ծնողին հետաքրքիր է, ինչ կերավ երեխաս, արդյոք սոված չի։ Հունվարի 28-ին զինվորները տոլմա են ուտելու, կանայք ամեն ինչ անում են, որպեսզի բանակի օրը երեխաներն անցկացնեն ընտանեկան մթնոլորտում։ Տոնական ճաշացանկը տոլմայով չի ավարտվում, տիկին Անահիտը պատրաստում է նաև շոկոլադն ու թխվածքաբլիթը։ Գուցե առանց շոկոլադի կամ տոլմայի միևնույնն է, իսկ կանայք զինվորի համար ամեն օրն են փորձում տանը կերած ուտեստների համ ու հոտը ստեղծել։ Տիկին Անահիտը պատերազմում շատերի համար քույր է եղել, իսկ այստեղ մայր է, սա էլ իր ծառայությունն է։ Քրոջս երեխաներին ես միշտ ասում եմ, ասում երեխեք ջան, ըտենց հավես որ դուք ինձ մոր քուր չեք ասում, ոնց որ զինվորները։ Ուղղակի լավ մարդ է եւ լավ զինվոր է, այնպեսի ծառայություն է տանում, որ չգիտեմ, պահալինում ուզում ասես բռնեմ աչքը։ Տարբեր ճակատագրերով ապրում էին մինչ պատերազմը, իսկ այսօր շարունակում են ապրել նույն ճակատագրով։ Նրանց ճանապարհները հատվեցին պատերազմի դաշտում ու այլևս չբաժանվեցին։ Հայրենիքի նկատմամբ մայրական սիրով լցված, նրանք մոտ 20 տարի է ծառայում են հայոց բանակին։ Անի Բաղդասարյան, Հակոբ Ազատյան, Ազդարար։ 2001 թվականին Հայաստանի Հանրապետությունում անցկացված մարտահամարի արդյունքում երկրի բնակչության թվականակը կազմել է 3 միլիոն, որից 50 հազարը ժամանակավոր ներկաներ են եղել։ 2011 թվականի հոկտեմբերի 12-ից 21-ը երկրում անցկացվեց ազգային երկրորդ մարտահամարը։ Ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն, այս տարվա հունվարի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության մշտական բնակության թվականակը կազմել է 3,274,000 մարդ։ վիճակագրական ծառայության մարզային գործակալությունից հայտնում են, հրապարակված տվյալները չեն արտացոլում երկրի բնակչության իրական պատկերը։ Անցած տարի անցկացված մարտահամարի նախնական տվյալները հայտնի կդառնան այս ամսվա վերջում, իսկ պաշտոնականը կհրապարակվի ընթացիկ տարվա դեկտեմբրին։ Նախնական թվականակը, բնակության թվականակը կհրապարակվի 2012 թվականի փետրվարին, որը միայն Հանրապետության ընդհանուր ցուցանիշն է, իսկ վերջնական արդյունքները ու հրապարակումները կիրականացվի 2012 թվականի դեկտեմբերին, որը արդեն ցույց կտա Հանրապետությունը ըստ մարզերի։ Նաև բնակչության ցուցանիշների մյուս տվյալները, այս սերատարիկային կազմ եւ այլն։
Հայաստանի բնակչության 1,127,000-ը բնակվում է մայրաքաղաքում, սա այն բարագայում, երբ պետական մակարդակով հայտարարվել էր ապահովել մարզերի համաչափ զարգացում։ Ըստ Երաշխիք միգրացիոն տեղեկատվական կենտրոնի համակարգող Ալվարդ Մինասյանի, մարզերի համաչափ զարգացում ասվածը միֆ է։ Երկրի բնակչությունը կենտրոնացված է մայրաքաղաքում, մարզի բնակիչը հեռանկարներ չունի, միշտեր երկրի ներկայ ու ապագայի համար մարզերի համաչափ զարգացումը ռազմավարական նշանակություն ունի։ Երիտասարդները հատկապես այստեղ չեն կարողանում գտնել աշխատանք, այսինքն մեկնում են Երևան, հուսալով, որ այնտեղ կգտնեն ինչ-որ աշխատանք, թեկուզ շնչին աշխատավարձով, և այնտեղ վարձակալում են բնակարաններ, մի քանի հոգով վարձակալում են, և այնտեղ արդեն սկսում են ինչ-որ ձևով աշխատանքներ գտնել ու հրավիրել նաև իրենց հասակակիցներին։ Վերջին շրջանում նկատվում է հատկապես երիտասարդների արտահոսք, հիմա հեռանում են նաև նորաստեղծ ընտանիքները, այլ երկրում տեղի ունենում վերամիավորում։ Ոչ միայն արտաքին միգրացիան է սկսել ավելի աճ գրանցել, նաև կա ներքին միգրացիա, այսինքն մեզ մոտ դիտվյալների համաձայն մեկնում են երիտասարդները հիմնական 25-ից 45 տարեկան այդ միջակայքում են մարդիկ, Երևան քաղաք են հիմնականում մեկնում, պատճառաբանելով սոցիալ-տնտեսական իրավիճակը, պատճառաբանելով ցածր աշխատավարձը, այսինքն այն մարդիկ, ովքեր աշխատում են ցածր իրենց եկամուտը կազմում, և այն մարդիկ, ովքեր այստեղ չեն կարողանում համապատասխան իրացվել և համաժեք գնահատվել։ Այս ամենի պատճառը ըստ սոցիոլոգ Լուսինե Ղուկասյանի անհեռանկարային ծրագրերն են, որոնք մշակվում են, սակայն կյանքի չեն կոչվում։ Սոցիոլոգը մեջբերում է ազգային վիճակագրական ծառայության հրապարակած վերջին տվյալները, ըստ որի Շիրակի մարզը գլխավորում է հանրապետության ամենաաղքատ մարզերի աղյուսակը, և չնայած հրապարակած տվյալները խոսում են այն մասին, որ նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանի մշտական բնակչության թվաքանակը աճել է շուրջ 12%-ով, դա չի խոսում այն մասին, թե ժողովրդի սոցիալական վիճակը բարելավել է։ Մենք ունենանք գոնե անհրաժեշտ, մեզ համար, բոլորիս համար անհրաժեշտ գոյության բյուջե, այսինքն յուրաքանչյուր մարդու գոյության համար ինչպիսի եկամուտներ են անհրաժեշտ, որ մարդը կարողանա կենսագործնություն իրականացնել, որ փոխվի մարդու կենսակերպը։ 1999 թվականին ընդունված օրենքի համաձայն երկրում յուրաքանչյուր 10 տարին մեկ նախատեսված է անցկացնել մարտահամար։ Նշենք, որ ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն նախորդ տարի Հայաստանում ծնելության ցուցանիշը նվազել է 3%-ով։ Փայլակ Վարդյան, Համբարձում, Պապոյան, Գալանյուս։ Մայրաքաղաք Երևանից ընդամենը 14 կիլոմետր հեռու Մասիս քաղաքի բնակիչները դժգոհում են սոցիալական վատ պայմաններից, աշխատատեղերի բացակայությունից և այս քաղաքում որևէ հեռանկար չունենալուց։ Մասիսում ապրում է մոտ 20,000 մարդ։ Այս քաղաքում կա ծխախոտի արտադրությամբ զբաղվող ընկերություն, բայց տեղացիները դժգոհում են, թե աշխատատեղերը խիստ սահմանափակ են։ Ես աշխատանք չունեմ։ Ո՞նց եք ապրում, Երևանից հեռու չի Մասիս քաղաքը, ո՞նց է այստեղ։ Դե գյուղում եմ ես ապրում, ոչինչ, հողը մշակում եմ, որ ասեմ լիարժեք ոչ մի բան չկա, ինք երբ մարդիկ հասցնում են, ապրում են այդ կամ։ Հազիվ յոլ են գնում էլի, ո՞նց պտի։ Ինչպես եք յոլա գնում, ինչով, աշխատանք ունեք։ Հա, աշխատում եմ, դիպլոմները դեռ դպրոցը հավաքար եմ, աշխատում եմ։ Հասցնում եք, հա։ Չէ, որտե՞ղ ենք հասցնում։ Ну, ընդհանրապես սոցիալական վիճակը շատ ցածր վիճակ, շատ վատ է այստեղ, մակարդակը, կենսամակարդակը այնքան ցածր է, որ չգիտեմ ոնց որ կյանքը այստեղ մեռած լինի։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Բայց Երևանից ընդամենը 15 կիլոմետր, տարբերությունը շատ մեծ է։ Ընդամենը այդ փոքր տարածությունն է, բայց տարբերությունը շատ մեծ է։ Կենսամակարդակը խիստ ցածր է այստեղ։ Ձեր մոտավոր հաշվարկով քանի տոկոսն է, որ հացի խնդիր ունի, հա, մոտավոր։ Երևի 80%։ 80% է այդ վիճակը։ Հա, ճիշտ ասե, ոնց ապրում են, թե ապրել կարելի ասել, ոնց են ապրում, չի երևում մարդկանց վիճակը։ Ինչ ժողովուրդ, ով ա ժողովրդի մարդու տեղ դնում, որ ժողովուրդը հարցնում եք, ժողովուրդն ով ա, ինչ ժողովուրդ։ 1000 հոգի, նախ գիտեմ, որ հիմի ներկայությամբ հաց չունեն ուտելու, ժողովուրդը որն ա, հիմա այս պահի տակ դու ուզում ես ինչ-որ բանով ասես, թե ժողովուրդ ինչ անի խեր ժողովուրդը։ Այ հիմա քաղաքական գործիչները խոսում են ընտրությունների մասին, ինչ-որ աշխատություն։ Ես ոչ մեկի չեմ հավատում։ Ինչ ասեմ, լավ չէ, շատ վատ ա, սովորական մեր նման մարդկանց վիճակը շատ վատ ա,
Բնականաբար տարեստարի լավանում է վիճակը, ինչի մասը որ աշխատատեղեր են բացվում, ասենք մարտի։ Որտեղ են աշխատատեղերը։ Ասենք խոսք օրինակ Ալիշան պահածոյի գործարանում։ Մասիսում։ Մասիսում, այո։ Ո՞նց է այստեղ կյանքը ընդհանրապես Մասիսում։ Մասի գործ ունեն, կարողանում են ապրեն։ Նորմալ ապրում են, էլի։ Նորմալ ասելով ի՞նչ նկատի։ Սովորական։ Հո պաշտոնավորի չափով լավ չեն ապրելու։ Սովորական, ամեն մեկը իր կյանքով ապրում է։ Օրինակ դուք աշխատանք ունեք, որտեղ եք աշխատում։ Էլեկտրոցանցում։ Այո։ Վճարում են ուսները հոսանքին համար։ Հա։ Կարողանում են վճարել։ Հա, լավ է, սված նորմալ է, ոչինչ։ Մարդիկ չեն կարողանում իրենց ընտանիքը պահեն։ Ինչո՞վ պահեն, 40,000-ով թե 20,000-ով։ Ինչ եք կարծում, կկարգավորվի։ Եթե մտածեն ազգին, ժողովրդին, հանրապետության մասին անպայման, աշխատող արարողը ստեղծող ժողովուրդ, գործատեղը ստեղծեն, աշխատատեղ։ Իսկ քան ժողովուրդը լինի այդտեղ, քանի հոգի են ընդեկ կանած այն պատի տակ, որ աշխատեն օրվա հացի փող, որ տանեն երեխա պահեն։ Նա հենա պատի տակ։ Կանած ի՞նչ են անում։ Կանեն մի հոգի կա, այդ լավ տղեկից տան իրանց աշխատնի 1000 դրամ տա իրանք երեխին ածանեն։ Հա, հա քուրջան, այդ մարդիկ են։ Այստեղ են ասում, ապրում ենք էլի մեռանձեր, ամեն մեռնողի երանի տալով։ Յուրաքանչյուր զարգացած երկրում տնտեսական ոլորտի առաջընթացն հիմնականում ապահովվում է շինարարական բիզնեսի հաջողությունների հաշվին։ Մեզանում դա այդպես չէ, քանի որ բիզնեսը շինարարությունում ոչ թե զարգանում է, այլ հետընթաց ապրում։ Սա շինարար մասնագետների կարծիքն է։ Մեր մարզում այս խնդիրն ավելի լուրջ է, քանի որ ըստ Շիրակի շինարարական կազմակերպությունների միության նախագահ Արտաշես Սարգսյանի ներդրումներ այս ոլորտում գրեթե չեն կատարվում։ Արդյունքում շինարության ծավալների տեմպերն են զգալիորեն նվազել։ Ոչ թե pedagogan, ասենք, բյուջեով նախատեսված ծրագիր, այլ ուղղակի քաղաքացի եւ ունի պայմաններ կամ շինարարներ են, որոնք մեկազոր ունենք, կմիանային կամպանիաները, մի հատ ուժեղ կամպանիա կառաջանար կարոտապատում վաճառք աշխատատեղ, բնակարանների վաճառք։ Ցավոք չստացվեց, որովհետեւ Գյումրիում, չգիտեք ինչի մարզերում այս արդակախտը չթողես, որ արժեք առաջանա բնակարաններին։ Մարզերում բիզնեսը չի աշխատում։ Սա Արտաշես Սարգսյանն իր սեփական փորձից ելնելով է հայտարարում։ Մարտիկ մեծ ներդրումներ են կատարում, կառուցապատում իրականացնում, բայց կարճ ժամանակ անց վաճառքի հանում իրենց սեփականություն հանդիսացող սպասարկման օբյեկտներն ու հեռանում երկրից։ Պատճառը հիմնականում հարկային խիստ քաղաքականությունն է։ Դե հարկային դաշտի ծանրաբեռնվածություն թե մյուս խնդիրները չթողեցին Գյումրի։ Այսօր, չգիտեմ, երևի կառավարությունը Աստված ես ընտրություններից հետո պետք է որոշում կայացնի նման այս ռայոններին, իմ կարծիքով արդեն խնդիրներ, ինչպես մի ժամանակ ասում էին, շիննախարարություն տեղափոխվի Գյումրի կամ ասենք, ու չգիտեմ, ասենք հասարակ խնդիր, ասենք վերցրեք բժշկական ինստիտուտը, բերեք Գյումրի, ինքնին աշխատի։ Այն որ մասնավոր կառուցապատման տեմպերը կտրուկ նվազել են մեզանում, նաև սեյսմիկ ոլորտի մասնագետներն են արձանագրում։ Նախկինում ավելի շատ խախտումներ էին հայտնաբերում մասնավոր շինարարությունում։ Հիմա Սերգեյ Նազարեթյանն ասում է, թե կառուցապատումը քիչ է, հետևաբար վերահսկողությունը եւ ուշադրությունը շինարարության որակի նկատմամբ փոքրինչ փոխվել է, խախտումները նվազում են։ Խախտումները լինում են շինարարության որակի հսկողության ժամանակ, երկրորդը նախագծի փորձակնության ժամանակ եւ երրորդը տեղի շինարարաբարակի ինժեներական պայմանների ճիշտ հետազոտման ոլորտներում։ Շինարարական բիզնեսը կաշխատի, եթե քո շենքը նպատակին պետք ծառա, եթե պետք շենքը կառուցես, չօգտագործես, ում է պետք է շենքը։ Այսինքն ներդրողը պետք շենքը օգտագործի, որ օգուտ ստանա։ Բիզնեսը աշխատի, որ մարդը մնա, իր բիզնեսը ներդրում կատարի։ Այսօր ես շատ ընկերներ ունեմ, լավ գիտեք, բոլորս ասենք, որ սոցիալապես որոշ պայմաններ ունեցող ընկերներ զրուցելու դեր չեն ուզում ներդրում կատարել, որովհետև իրենց բիզնեսը եկամուտ չի բերում։ Եթե ամեն ինչ այս շարունակությունն ունենա, ապա մեր մարզում գործող երեք շին կազմակերպություններն էլ կկանգնեն լուծարման վտանգի առաջ։ 2001-2002 թվականներին 34,000 կազմակերպություններ Գյումրին, 1000 շինարարական կազմակերպություններ, այդ ժամանակ կարուցով պատում էր քաղաքը, այդ թափի, ես հիշում եմ, այսինքն շատ քիչ խնդիր եղավ դրսից հրավիրել մարդկանց շինարարական մեզի օգնելու կառուցապատման։ Հիմա էլ այդ կազմակերպությունների 50%-ը ժամանակին աշխատանք չունենալով լուծարվեցին։
Այսօր այս դաշտից դուրս են մնացել նաև երիտասարդ, բայց ֆինանսապես հզոր այն շինարարական կազմակերպությունները, որոնք կառուցապատման համար նախատեսված մրցույթներին չեն կարողանում մասնակցել զուտային պատճառով, որ չունեն 3 տարվա աշխատանքային փորձ։ Շիրակշին միության նախագահն առաջիկայում քաղաքաշինության նախարարություն առաջարկություն է ներկայացնելու հիշա սահմանափակումը վերացնելու համար քննարկումներ կազմակերպելու պահանջով։ Հերմինե Մկրչյան, Մարտուն Գրիգորյան, Գալենյուս։ Հայաստանում մասնավոր և պետական կառույցները միասին ձևավորելու են արդյունաբերական բարձրագույն խորհուրդ, որի նպատակն է լինելու Հայաստանում արդյունաբերական աճի ապահովումը։ Այդ մասին ի պաշտոն է հայտարարեց Էկոնոմիկայի նախարարը։ Խորհուրդը գլխավորելու է Տիգրան Սարգսյանը, և մեկ գերնպատակ ունենալու արտահանման ուղղված արդյունաբերության զարգացում, այսինքն մեծանալու են Հայաստանից արտահանվող ապրանքների ծավալները։ Նախարարի արդյունաբերությունը զարգացնելու մասին հերթական հայտարարության այսօր Գյումրիում քչերն էին ծանոթ։ Ես էլ մեծ ուշադրությամբ լսեցի ելույթը, ու ես մի քիչ ուրիշ տեսակ եմ նայում այդ ելույթներին, ու ցավոք ինքս ինձ սպանեցի, գնահատեցի, որ այդտեղ մի խոսք չասվեց մարզային համաչափ զարգացման մասին, անել դա միայն մայրաքաղաքի ու հարակից շրջանների տարածքներով մեզ համար ուրախալի չէ։ Շիրակի մրցունակության կենտրոնի տնօրեն այս խնդրին նայում է մեկ այլ տեսանկյունից. Ինչ արտահանել, ինչ կարելի արտահանել կոնկրետ Շիրակի մարզից, որոնց ծավալները ըստ նախարարական հավաստիացումների աճելու են։ Շատ հետաքրքիր է, թե ինչով կարող է նման խորհուրդը օգնել աճի ծավալների, արտահանման ծավալների մեծացմանը։ Իմ կարծիքով սա ևս այն խորհուրդներից է, որ վերջերս անընդհատ ստեղծվում են, և ճիշտն ասած, իմ անձնական կարծիքը այն է, որ առանձնապես ոչ մի բան չի փոխելու այդ խորհուրդը, բացի հարկ վճարողների վճարած հարկերից աշխատավարձեր վճարելուց խորհրդի անդամներին։ Ինչ են մտածում արդյունաբերությունը զարգացնել կամեցող ձեռնարկների կամ բարձրագույն խորհուրդների մասին պետական օղակներում։ Շիրակի մարզպետարանը առայժմ այդ ձեռնարկների մասին պաշտոնական տեղեկատվություն չի ստացել։ Փոխարեն այստեղ ներկայացրեցին մարզում գրանցված արդյունաբերական աճը, որը կազմում է մոտ 60%։ Ըստ արդյունաբերության վարչության տրամադրած տեղեկությունների, Շիրակի մարզպետարանում գործող և ձեռնարկությունների կողմից թողարկվող իրացվող արտադրանքի ծավալը 2011 թվականին կազմել է 45 միլիարդ դրամ։ Արդյունաբերական արտադրանքի աճի ինդեքսը կազմում է 181%։ Մի խոսքով, մարզպետարանը հաշվարկել է ու եկել եզրակացության, որ ընդհանուր հաշվով արդյունաբերության աճը մարզում կազմում է 60%։ Այդ 60% աճը կամ սպասվելիքը ելակեդային ինչպիսի տվյալների հետ է համադրվել ու հաշվել։ Մենք որպես գյումրեցիներ չենք զգում այդ տեղաշարժը։ Այսօր մենք փորձեցինք Գյումրիում աշխատող ձեռնարկությունների ճշտել, թե հատկապես որ մեկն է անցած տարվա կտրվածքով աճ գրանցել իր բալանսում։ Գյումրու Արշալույս Գուլպան ասկեղենի ֆաբրիկան այժմ աշխատում է միայն պատվերներով, արդեն մի քանի ամիս չի աշխատում, կվերսկսի աշխատանքը պատվերի առկայության դեպքում։ Ինչպես փոխանցեցին մեզ տնօրինությունից, անցած տարի գրանցել են եկամուտների նվազում։ Տավրոս Կոշիկի արտադրությամբ զբաղվող ընկերությունում ևս մեկ նկարահանումներ կատարել չկարողացանք, քանի որ դարձյալ պատվերներ չլինելու պատճառով առայժմ աշխատել չեն կարող։ Գյումրիում առանց պատվերների գործում են մեծ մասամբ սննդի օբյեկտները, իսկ Շիրակի մարզպետարանի գրանցած 60% անոց աճը պարզվում է հենվում է Ախուրյանի շաքարի, Ամասիայի կարի և Գյումրիի ածիկի գործարանների վրա։ Քրիստինա Մկրչյան, Մարտուն Գրիգորյան, Գալանյուս։ Եվրոպայի ազատական ժողովրդավարական և բարեփոխումների կուսակցության նախագահ Լյուսի վան դեր Լայանը ազատություն ռադիոկայանի հետ զրույցում պատասխանելով հարցին, թե իրատեսական է համարում արդյոք Հայաստանի իշխանությունների վստահեցումները անցկացնել 20 տարվա մեջ լավագույն ընտրությունները, ասաց, թե լավատեսորեն տրամադրված չէ։ Կարծում եմ, Հայաստանի իշխանությունների շահերից է բխում կազմակերպել իրական ընտրություններ, որովհետև եթե դրանք չանցնեն ազատ և արդար, ոչ միայն իշխանությունների վստահության հարցը կդրվի, այլև եթե հասարակության լայն շերտը գործընթացի վերաբերյալ վստահություն չունենա, դա կհանգեցնի անհանգստությունների։ Հաշվի առնելով 2008 թվականի փորձը, ինչպես նաև Հայաստանի քաղաքական ազատության մասին վերջին զեկույցները, լավատեսության պատճառներ դեռ չկան։
Լյուսի Վանդերլայանը վկայակոչում էր ԵԱՀԿ-ի Եվրոպայի խորհրդի հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպությունների զեկույցները, որոնք բարձրաձայնում են դատական համակարգի անկախության, մամուլի ազատության և այլ մտահոգությունների մասին։ Այս ամենը հանգեցնում է կոռուպցիայի, որի պատճառով մարդիկ տարապում են, և իհարկե տնտեսությունը, որ այնքան ազատ չէ, որքան պետք է լիներ։ Կարծում եմ, դեռ անելու շատ բան կա, իսկ ընտրությունները բավական մոտ են։ Հայաստանի վրա միջազգային ուշադրությունը մեծ է լինելու և իշխանությունների վրա ճնշում կլինի, որպեսզի բարեփոխումներ իրականացվեն։ Հույս ունեմ, որ իշխանությունները փոփոխությունների կգնան ոչ այն պատճառով, որ ստիպված են, այլ որ իսկապես հավատում են, որ դա ավելի լավ է Հայաստանի ապագայի համար։ Իսկ հարցին, թե իր տպավորությամբ իշխանություններն ունեն այդ քաղաքական կամքը, Լյուսի Վանդերլայանը կարճ պատասխանեց՝ դեռ ոչ։ Անդրադառնալով տնտեսական ազատ մրցակցության խնդրին, Լյուսի Վանդերլայանը ասաց, որ թեև լավ ծանոթ չէ Հայաստանի տնտեսական իրավիճակին, բայց արդեն հասկացել է, որ կան մոնոպոլ օլիգարխիկ կառույցներ, որոնք իրենց տնտեսական խնդիրները քաղաքական ճանապարհով են լուծում։ Եվրոպայի ազատական ժողովրդավարական և բարեփոխումների կուսակցությանը Հայաստանից անդամակցում է ՀՀՇ-ն, որի հրավերով է Լյուսի Վանդերլայանը Երևանում է։ Եվրոպան ամեն ինչ կանի, որպեսզի Հայաստանում 2008 թվականի մարտի դեպքերը այլևս չկրկնվեն։ Այսօր Երևանում վստահեցրեց Եվրոպայի ազատական ժողովրդավարական և բարեփոխումների կուսակցության փոխնախագահը։ Այս հարցում մեր աչքն ու ականջը կլինեն տեղական դիտորդները, դուք հայերը չատ եք տարապել, բայց կարծում եմ, որ դուք կկարողանաք ձեր պայքարի արդյունքում հաղթահարել բոլոր դժվարությունները։ Տիկին Վանդերլան այսօր Հայոց համազգային շարժման հրավիրած քաղաքական բազմակարծության, բազմակուսակցական ժողովրդավարության հիմնական դերը միջազգային կոնֆերանսի մասնակիցներից մեկն էր։ Ողջունելով նրա աջակցությունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախկին անդամ Ֆելիքս Խաչատրյանը հիասթափեցրեց եվրոպացի հյուրին։ Մեր իշխանությունները հաշվի չեն նստում եվրոպական կառույցների հետ։ Առաջկա ընտրությունները արդարու թափանցիկ անցկացնելու համար ՀՀՇ վարչության նախագահ Արամ Մանուկյանը առաջին հերթին կարևորում է համաժողովրդական աջակցությունը։ Ժողովուրդը պետք է իր ասելիքը ասի միտինգների միջոցով, ճնշումների միջոցով, պահանջելով արդար ընտրություններ։ Նրա կարծիքով Հայազգային կոնգրեսի վիճակի է կանխել իշխանությունների արդեն սկսած կեղծիքների գործընթացը։ Պայքարի գլխավոր միջոցներից մեկը 100%-անոց համամասնական ընտրակարգի հաստատումն է։ Մենք փորձենք նաև դաշնակցության, ժառանգության, այլ քաղաքական ուժերի միջոցով, միգուցե Բարգավաճ Հայաստան միջոցով խորհրդարանում անցկացնել այն կետեր, որ մենք ցանկանում ենք, որ մենք անհրաժեշտ ենք գտնում ընտրական օրենսգիրքը լավացնելու համար։ Կերտիկների հիմնական ինստրումենտը գտնվում է այս մեծամասնական օկրուգներում։ Նարիներիցյան, ԱԻՓՎ։ Զանգվածային լրատվամիջոցների հանդեպ դատական գործերի առատության առումով 2011 թվականն աննախադեպ է եղել։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն ամփոփելով տարին այսօր ներկայացրել է Հայաստանում ԶԼՄ-ների և լրագրողների իրավունքների կոմիտեի արձանագրած խախտումները։ Լրագրողների հանդեպ գրանցվել է բռնության 5, լրատվամիջոցների և դրանց աշխատակիցների վրա ճնշումների 49 և տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտման 7 դեպք։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախընտրական շրջանում լրատվամիջոցների վրա ճնշումներն ավելանում են, Կոմիտեն պատրաստվում է ԶԼՄ-ների դեմ դատական գործերի մոնիթորինգ անցկացնել։ Դատական հայցերի մեծ մասը, զգալի մասը ուղված էր լրատվամիջոցների ճնշելուն, և այդ առատ հոսքը հայցերի հանգեցրեց ինքնագրաքննության սաստկացմանը, և պարունակում էր նաև թաքնված գրաքննության տարեր։ Երեկ-երեկոյան նախագահի նստավայրում տեղի ունեցել կոալիցիոն ուժերի ղեկավարների հանդիպում, որի ընթացքում նախագահ, հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը, ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը և ՕԵԿ ղեկավար Արթուր Բաղդասարյանը քննարկել են մայիսին կայանալիք խորհրդարանական ընտրությունների հետ կապված հարցեր։ Ձեր կարող եմ ասել, որ կոալիցիային իսկ անցել է փոխմբռման մթնոլորտում, այսինքն քաղաքական իմաստով փող համաձայնեցման փուլում մեր դիրքորոշումների, մեր մարտավարության, որովհետև ի վերջո քաղաքական կոալիցիան նաև պետք է փորձի իր դիրքորոշումները ճշտել, հնարավորինս համաձայնեցված դիրքորոշումներով հանդես գա, առաջիկա խորհրդարանական ընտրությունները, մանավանդ որ երեք կուսակցություններն էլ որոշում են կասել ընտրությունների մասնակցել առանձին, բայց պայմանավորվածություն ձեռքերել եք մեծամասնական ընտրակարգ հնարկվել է, չէ, նման քննարկումներ չեն կարել, շատ ավելի լուրջ քաղաքական ուրեմն քննարկում է եղել, խոսակցություն է եղել, և դրական
այսպես փոխմբռման մտնոլորտում։ Նրանք մնացածը տեխնիկական խնդիրներ են արդեն։ Իսկ հնարավոր է սպասենք նոր փաստաթղթի, նոր հուշագրի, որը եթե անհրաժեշտություն լինի ձեր բերված պայմանավորվածության շուրջ թղթին հանձնել, ես դա չեմ բացառում, բայց նման հարց չի քննարկվել։ Իսկ 2013-ին Սերժ Սարգսյանի սատարելու մասին խոսակցություն գնացել է։ Մենք խոսում ենք հիմա 2012 թվականի խորհրդանական ընտրությունների մասին։ Այսինքն օրա կոալիցիայի օրակարգում նման հարց չի քննարկվել։ Բնական է, որ կոալիցիոն երեք ուժերը ունեն ուշագիր կա հայտարարություն եւ բնականաբար պարբերաբար պետք է հանդիպեն։ Եվ ես կարծում եմ, որ ինչքան մոտենան ընդդությունները, այնքան այդ հանդիպումները ավելի ինտենսիվ կլինեն եւ ավելի պարբերական բնույթ կգրեն։ Իսկ ինչ վերաբերում է ինչ են քննարկել, բնականաբար քննարկել են առաջիկա խորհրդարանական ընդդությունները, ոչ միայն ներքաղաքական խնդիրներ։ Իսկ կոնկրետ նոր փաստաթուղթը, նոր հայտարարություն, այսպես հրապարակել ու ստեղծել հետ կապած քննարկումներ եղել են։ Այս բան ես չեմ կարող այդ առումով որևէ հստակ բան ասել, բայց քաղաքականության մեջ ոչինչ բացառված չէ։ Իսկ հնարավոր է նոր հուշագրի վերաթարմացում, որտեղ նոր եւս մեկ անգամ կվերահաստատվի Սերժ Սարգսյանի 2013-ի սատարելու մասին։ Այս հարցին որևէ հստակ պատասխան չեմ կարող տալ։ Մի բան կարող եմ ասել, որ կոալիցիան այսօր արդյունավետ աշխատում է նախագահ Սարգսյանի գլխավորությամբ եւ համախմբված է բացառապես նախագահ Սարգսյանի շուրջ։ Իսկ մեծամասնական ընդրակարգի հետ կապված քննարկում եղել է։ Մի բան կարող եմ ասել, որ մեծամասնական համամասնական ընդրակարգի հարաբերակցությունը կպահպանվի։ Արդյոք քննարկվել է նաեւ ՎՀԿ-ի վրա այդ ճնշումների հարցը, Մղդարի Ծառուկյանը տեղեկություն է տալիս։ Հանրապետականը առհասարակ քաղաքական ուժերի նկատմամբ ճնշումների ճանապարհով չի գնում։ Մենք նորմալ գործընկերային հարաբերությունների ճանապարհով ենք գնում, որը բնորոշ է ժողովրդավարական երկրներ, եւ պատասխանում ենք բոլոր այն ոչ դրամաբանական հայտարարություններին, որոնք ուղղված են։ Մենք մեր գործընկերների հետ նորմալ հարգալից գործընկերային հարաբերություններ ունենք։ Այդ ճնշումների հարցը չի քննարկվել երկու հանդիպման ընթացքում։ Հասով ամ ճնշել։ Հանրապետականը չի ճնշում, ինչի՞ պետք է ճնշի։ Նշենք, որ կոալիցիոն մյուս ուժի Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի խոսնակը Խաչիկ Գալստյանը չցանկացավ անդրադառնալ երեք նախագահի նստավայրում տեղի ունեցած հանդիպմանը, ասելով, թե ինքն այդ հանդիպումից տեղյակ չէ։ Այսպիսով կոալիցիոն երեք ուժերը, հանրապետականը, Բարգավաճ Հայաստանն ու ՀԵԿ-ը միայնակ են մասնակցելու մայիսին կայանալիք խորհրդարանական ընտրություններին, իրենց ուժերը առանձին փորձելով նաև մեծամասնական ընտրակարգով։ Դեռևս պարզ չէ, թե արդյոք ԲՀԿ-ն, ՀՀԿ-ն և ՕԵԿ-ը ինչպիսի համաձայնության կգան մեծամասնական ընտրակարգով առաջադրումների շուրջ։ Ինչ վերաբերում է ՕԵԿ-ին, ապա կուսակցության ղեկավար անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը Ազատություն ռադիոկանի զրույցում նշեց, որ ՕԵԿ-ը մեծամասնական թեկնածուներ կունենա, բայց ոչ բոլոր ընտրատարածքներում։ ՕԵԿ-ը անպայման առաջադրումներ անելու է մեծամասնական ընտրակարգը ընտրատարածքում։ Չէ, ոչ բոլորում, եւ ոչ մեկն էլ բոլորում առաջադրում կարող է չունենալ։ Կանխատեսումներ կան ՕԵԿ-ի անցողիկության հաշվի հետ կապված։ Երբ 99 թվականին ասում էին ՕԵԿ-ը չի հաղթարի, 2003-ին ասում էին չի հաղթարի, 2007-ին ասում էին չի հաղթարի, 2008-ին նախագահի թեկնածուի ասում էին 1% հավաքելու, բայց արդյունքները կա բոլոր ընտրությունների։ Պատասխանը անցողիկության հետ կապված խնդիր չեք ունենա։ Մենք անցողիկության խնդիր չենք դնում, այլ շատ ավելի բարձր շեմիշտ նկատած։ Ընտրությունները Հայաստանում խեղ կատակություն են, համոզված է Սարդարապետ շարժման անդամը։ Ճիշտը չմասնակցելն է։ Ժիրար Սեֆիլյանը չի առաջարկում բոյկոտել ընտրությունները, նրա ուզածը նախ իշխանություններին հեռացնելն է։ Քաղաքական թաշտ կոչեցյալը այսօրվա ամբողջությամբ վերահսկվում է իշխանությունների կողմից, եւ այդ թաշտում լուծումներ փնտրել իօկուտ հայերի, իօկուտ Հայաստանի քաղաքացիների, դա անիմաստ գործ է։ Նախկին ազատամարտիկն ասում է, քաղաքական ուժերը չեն կարող լուծել իշխանապողության խնդիրը, դա պիտի անեն քաղաքացիները։ Հականդամ զոհաթաթևության հակադարձում է, կարելի է, բայց ընտրությունների միջոցով։ Քաղաքացիները կհամախմբեն եւ քաղաքական դաշտում ենք այդ հարցը կլուծենք։ Տիկին Թադևոսյանը համաձայն չէ պարոն Սեֆիլյանի հետ, քաղաքական ուժը չի կարող չմասնակցել ընտրություններին։ Եթե սահմանադրական ճանապարհն այն է, որ մենք պետք է ընտրությունների միջոցով իշխանապողություն կատարենք, ուրեմն մենք պետք է գնանք ընտրությունների։ Տիկին Թադևոսյանը կարծում է, որ իշխանությունները ընդունակեն դաժան մեթոդների կճնշեն ցանկացած ընդվզում։ Իսկ եթե ընտրությունները կեղծվեն եւ հասարակությունը կրկին փողոց դուրս գա, ինչ է անելու հակը։ Եթե այդ ակտիվությունը այնքան գեներացվի, որ պետք է կտրու գործողությունների գնան, ուրեմն կգնանք։ Իդեպ ավելի վաղ Ժիրար Սեֆիլյանն ասել էր, որ ընտրություններին մասնակցելով հանդիմությունը լեգիտիմացնում է ապագա կեղծիքները, որոնք վերարտադրելու են իշխանությանը։ Մհեր Աշակյան, Արթուր Դևրիկյան, ԱԵՊ։
Թեև ազգային կոնգրեսն այլ քաղաքական ուժերի հետ միասին պայքարում է բացառապես համամասնական համակարգին անցում կատարելու համար, բայց պատրաստում է թեկնածուներ առաջադրել բոլոր 41 մեծամասնական ընտրատարածքներում։ Ընդ որում մեծամասնական ընտրապայքարում ՀԱԿ-ը կներկայացնի ինչպես կուսակցականներ, այնպես էլ տարբեր շրջաններում ՀԱԿ համակիրան կուսակցականներ։ Մենք պետք է ճակատամարտ տանք նաև մեծամասնական Կոնգրեսի անդամ կուսակցությունները քաղաքորթի այսօրվա նիստում ներկայացրել են մեծամասնական ընտրատարածքներում իրենց հնարավորություններն ու ռեսուրսները։ Ըստ լուրերի, հայազգային կոնգրեսի համամասնական ցուցակը գլխավորելու են առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը և Հայաստանի ժողովրդական կուսակցության նախագահ Ստեփան Դեմիրճյանը։ ՀԱԿ համակարգողը, սակայն, դեռևս չի հաստատում այս լուրը։ Ոչ մի որոշված հարց այս րոպեին գոյություն չունի։ Լևոն Զուրաբյանն անդրադարձավ նաև փետրվարի 12-ի հրազդանի քաղաքապետի ընտրություններին, ըստ նրա, թեև իշխանությունների սովորական դարձած ճնշումները գործում են նաև ՀԱԿ թեկնածու Սասուն Միքայելյանի համակիրների նկատմամբ, բայց նախընտրական շտաբը Սասուն Միքայելյանի շատ հեռանդուն կերպով աշխատում է հաղթանակը ապահովելու համար։ Հակոբ Կարապետյան, Տիգրան Բադալյան, ԱԵՓ։ Տարեց հանրապետականներն ամենայն հավանականությամբ չեն լինի առաջիկա խորհրդարանի նախընտրական ցուցակում, հանրապետական պատգամավոր Ռաֆիկ Պետրոսյանը չգիտի, իր անունը կհայտնվի ցուցակում թե ոչ։ Աստված գիտի։ Իսկ որքանով են իրականությանը համապատասխանում այն լուրերը, թե տարեց ՀՀԿ-ականներից առաջիկա խորհրդարանում միայն Գալուստ Սահակյանն է լինելու։ Ես չգիտեմ։ Պարոն Պետրոսյանը դեմ չէ, որ հանրապետականի ցուցակում հայտնվեն այնպիսի հին դեմքեր, ինչպիսիք են Հայկ Բաբուխանյանը, Խոսրով Հարությունյանը, Արտաշես Գեղամյանը։ Հանրապետական կուսակցություններ կարիք ունի քաղաքական, տնտեսական աշխատանքի, քաղաքական աշխատանքի և նաև ես ավելացնեմ իրավաբանական աշխատանքի փորձ ունեցող նոր մարդիկ։ Հայազգային կոնգրեսի համար խնդիրը ոչ թե ցուցակներն են, այլ իրավիճակի փոփոխությունը։ Ցուցակը կազմվի հնարավորինս անցավ, որպեսզի հասարակությունը ազդակ չստանա, որ կոնգրեսում գնում է մանդատի կռիվ։ Պարոն Մակյանը չխուսափեց իր ընդդիմախոսին ասել, որ հանրապետական կուսակցությունը խորհրդարանում հայտնվելու է ոչ արդար ճանապարով։ Ինչպես կարող են արդար ընդրությամբ մարտի 1-ով անցած իշխանությունը, ժողովրդի ադելությունը իր ուսերին տանող իշխանությունը արտար ընդրությամբ ձայներ հավաքի։ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչը իշխանություններին զգուշացրեց, որ ընտրությունները կեղծվելու դեպքում ՀԱԿ-ը ժողովրդի հետ նորից փողոց դուրս կգա։ Եվ վերջնական խնդիրը մինչև չլուծի, փողոցից տուն չի գնալու։ Տաթևիկ Ազիզբեկյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՓ։ Այո, գարձեմ, թե բավական լավ գազիկ ունեցանք Փանագի իրավիճակի մասին, Հայաստանի դնդեսական իրավիճակի մասին և քաղաքական իրավիճակի մասին, և այս բոլորը սպիրկահայուն պետք է շատ հետաքրքրե, պետք է մասնակից դառնա, որովհետև Հայաստանը ամենուն կպատկանի, թե սպիրկահային, թե հայաստանցիին, և հետևաբար, եթե 80-100-ը հայության, 75-100-ը հայության սպիրկի մեջ է, և այդ ներուժը չօգտագործվիր, և թե սպիրկի գազմագերպությունները, թե Հայաստանի իշխանությունները, և թե ՀԱԿ-ը, մանավանդ, սպիրկի մեջ պետք եղած ուժերը չունի, պետք եղած գազմագերպվածությունը չունի, և մեկ խոսքով բաժանված ենք, և այդ բաժանումը Թուրքիան շատ գուրախացնե, արդեն Թուրքիան գուզե մեզ բաժանել, և գերևի թե Հայաստանի իշխանությունները և թե սպիրկի ղեկավարությունը Թուրքիային ուզած զգնե, շատ հետաքրական է, այս բաժանվածությունն է և մեր դգարացումը և ոչ և քաղաքական դնդեսական հարաբերություններու չկոյությունը կամ շատ դգար իրավիճակը մեզ կդգարացնե ամեն օր, մեզ կպաժնե ամեն օր, և հետևաբար այսպիսի իրավիճակի կհասնինք, դեսանք Փանագին խեղճուկ իրավիճակը երիտասարդներուն և ընդհանրապես գազմագերպվածության, դնդեսական իրավիճակը դեսանք, երբ Մասիս քաղաքը, որ 20,000 մարդ ունի և միայն 14 կիլոմետր հեռու է Երևանեն, դեսանք ինչ դնդեսական իրավիճակի մեջ է, 14 կիլոմետրը լակրեսենտային գլենդել
ճանապարհն է։ Տեսեք, որքան մոտ, սակայն որքան հեռու։ Հազար դրամ շահելու համար դրակը մասից քաղաքի մեջ գեցած են, որպեսի մեկը կա և իրենց քորձ դա, ինչպես որ այստեղը մեքսիկացիները, մեր ոչ միա մեքսիկացիները, լադին մյուս դարբեր Հարավային Ամերիկայի ուրեմն խեղճ դրակը գսպասեն անգյուններ և որպես երտաս և իրենց քորձ մտաս, և այստեղը եթե աշխատին գրնան 30-40 դոլար շահիլ, եթե ոչ ավելի, օրական, իսկ այդ դեղը պիտի շահի 1000 դրամ, որ գնե 3 դոլար, որ գդոր մահացարն է։ Այսինքն մեզի ամբիսի ստրգացուցիչ իրավիճակի հասուցած են, աղքատ իրավիճակի հասուցած են, որ իշխանությունները ընդրություններու ժամանակ, եթե ամբիսի ցևով գրնան դարձնել և ժողովրդին վրա ուրեմն իրենց պրոպագանդան ընել, որ ժողովուրդը պիտի ընդրե, նորեն պիտի ընդրե իրենց։ Այսինքն հեղափոխության ուրեմն ընդվզումի այդ հոգին չի գա մարդուն մեջ, որովհետև արդեն կետնի հավասար դարձած է։ Եվ տեսանք քաղաքական իրավիճակը, երբ որ դարավին նորեն այս 3 կոալիցիոն գուսակցությունները նորեն իրարու հետ գնացին գխոսին, և քաղաքական կետնի վրա չգա մասնակցությունը բոլոր գազմագերպություններուն, որտեղ մենք այսօր դգար իրավիճակի մեջ ենք և չենք կարողանալ վայելումը ունենալ, վայելքը ունենալ, ինչպես Ամերիկայի մեջ։ Ամերիկայի մեջ կան հանրապետական և դեմոկրատական գուսակցությունները, և ընդհանրապես մեկը կամ մյուսը գիշխե, սակայն անշուշ կոնգրեսը գա, որ բալանսը կբահվի։ Բայց Հայաստանի մեջ այդպիսի բալանս չի գա, հանրապետականը և այդ կոալիցիան գիշխե, մյուսները ըստուգի արժեքը ունին և իրենց խոսքը չի կալեր։ Ուրեմն այսպիսի ոչ դեմոկրատական, այդտեղ դեմոկրատական փարը արդահայտեց Սարմազանովը, որ գերեվի դեմոկրատական պարին իմաստը իր չգիտեր, շատ ճարբիկ դղամն է անիկա, և գգարձե, որ խոսքով պիլավ գրնա հեպետ, և մեր վրա գրնա խնդալ, գրնա Հայաստանի ժողովրդին կամ մի քանի հոգին վրա խնդալ, անոր համար ես կուզեմ այս դրակիրին մեջ իսկական իրենց ինչ լարը ծույց տալ, համբես որ պետք է մենք արթնանք, պետք է բայքարինք, թե այստեղ են, թե Հայաստանի մեջ, և վերադարձը միակ միջոցն է, և վերադարձը մենք կրնան գնել շատ մանգական կայլերով, մեր երդասարդներուն ուղել, որ մեկ շապատով, երկու շապատով, երեք շապատով երտան Հայաստան, դեսնեն, ծանոթանան, կաբեր հաստատեն, իրենք իրարու հետ դարբեր բնակավայրերու մեջ։ Ուրեմն հիմնական այս հարցերու մասին է, որ գուզեմ ձեր կարծիք առնել, որովհետև գիտեմ, որ ձեր կարծիքները իսկապես ես մեծապես կգնահատեմ, որ դուք միշտ գտիդեք և գկաչայրեք ինձի, և ես իմ նպատակս է պարզապես, որ մենք ավելի լավ արդյունքներու հասնինք, ինձի իսկապես կարևոր չէ, թե վերը իշխողը ով է կամ կարևորը ժողովուրդը այս իրավիճակին պետք չէ հասնի, և մենք պետք է աբակամ ունենանք, որուն համար մենք պետք է ուրախ երջանի գլլանք, մեր բանակայինները, բանակի դղակը պետք է լավ պայմաններու մեջ ըլլան, և ամեն ձևով, և ունինք այդ կարելիությունը, սակայն գերեվի իրարու հետ այդ գաբեր հաստատելու դժվարություն ունինք։ Ես այստեղ ուզեմ մեկ այդ կրություն մգարտալ, ապա հայտարարություն մնեմ, եթե հիմա ժամանակ կա, ուրեմն ԱՌՊԱ ինստիտուտը, որուն ղեկավարն է բարոն Հակոբ Փանոսյանը, վաղը երեկոյան ժամը 7:30-ին ուրեմն դասախոսություն կազմակերպած է
որ Արդեմ Սարգսյանը, պրոֆեսոր Արդեմ Սարգսյանը լեզվապան մնե, որ պիտի խոսի հայերեն լեզվի անցյալի, ներկայի և աբակայի մասին, և վաղը դեղի պիտի ունենա Մերդինյան վարժանին մեջ, վաղը երեկոյան ժամի 7:30, ուրեմն հասեն դամցեզի, կգտնվի Շերմեն Օքս քաղաքի մեջ, վալիի մեջ, հասեն է 13330 Riverside Drive, ուրեմն 13330 Riverside Drive, Sherman Oaks. Սիգա եվ որ 101-ով գերտակ տեպի վալի, Woodman Exit-ն վերգելակ, աչ կարնեք վերգելակ, և աբա Riverside Drive-ն աչ կարնեք. Ուրեմն Արդեմ Սարգսյանը, լեզվապան պրոֆեսոր, բիդի խոսի հայերեն լեզվի անցյալի, ներկայի և աբակայի մասին. Ներկա լանք և մեր հարցումները գրնանք հարցնել անշուշտ և շատ պան գրնանք շորվիլ այդ ուղությամբ։ Կրությումը գա այստեղ ես ուզեմ գարտալ, որ կրված է Զարուհի Քալոստյանի գողմ է, որ Մոսկվայեն է, և շատ զորավոր կրություն մնե, և գսե բարդավոր ենք դա անել, ուրեմն երաժիշտ մնե Զարուհի Քալոստյանը, դնդեսակետ Մոսկվայի ընգերային գիտություններու հաստատության տասախոս, դնդեսագիտական գիտություններու տեկնածու։ Այս կրությունը ես ստացա Ռամգավար Ազատական Մամուլեն։ Բարդավոր ենք դա անել։ Ուրեմն, բատմական ներկայիս շրջանում Հայաստանը մուտք է կորձում իր աբակայի համար թերևս ամենաբատասխանատու փուլը։ Մեր բաբերի երազած անգախ Հայաստանի 20-ամյա ճանապարհը վերլուծելիս կարելի է տեսնել, թե որքան ցավակին հարվածներ և հիասթափություններ է ապրել մեր հասարակությունը, որքան հույսեր, ցգդումներ և երազանքներ ենք մենք գործրել, վերածվելով սոսկ քոյության բայկար մղող, գենցաղային քաշքշուկներու մեջ խճճված անհատների և խմբերի միակումարության։ Ասենք, մեզ ուրիշ ոչինչ չի էլ մնում, քանի որ երրորդ հանրապետության արշալույսին մեզ միավորող համազգային կաղապարներն ու ծգտումներն անգախության դարիների ընթացքում հետս հետը կայլ առ կայլ դաբալվեցին և չկացան։ Ընդ որում երկրում իշխանության հասած բոլոր երեք խմբավորումներն էլ մեր ազգային երազանքի դաբալման կորձում զարմանալի ճանասիրություն դրսևորեցին։ Երրորդ հանրապետության երեք իշխանությունների կորձարեգերբի բաճարն այն է, որ այդ մարդկանց համար միակ կարևոր խնդիրն իրենց գլանային, խմպագային, քերագշիր թիրքը բահբանելն ու ամրապնդելն է։ Եվ այդ խնդրի քերագայությունն նրանց համար ագնհայտ է և անվիճելի, իսկ մնացածն իրականության հետ գապ չունեցող սին ռոմանտիկ երազներ են։ Արդյունավետ բետական համագարկ, ազգային բետություն, քաղաքացիական հասարակություն, այսպիսի երկիր գառուցելու համար իշխանավորն իր անձնական պարարությունը ու գլանային շահը պետք է ստորատասի համընդհանուր շահերին։ Միայն այս գիտակցությամբ կարելի է երկիր գառավարել և աբակա գերդել։ Ցավոք, թալանելուց ու հապրելուց բացի պարկավաճման այլ մեխանիզմ չստեղծած, չտեսած ու չի մացող մարդիկ չեն կարող ընկալել այս կաղապարները։ Նրանց համար գա միայն մեկ ճանապարհ ապրել և կործել թալանելու, հապշտակելու, գուդակելու, անհակ ցգտումով իրենց շուրջը ձևավորելով կորշ ու պրիմիտիվ իրականություն։ Այս խավարամոլության հետևանքն է Հայաստանում գերագրադաշտ իշխանությանը դիրանալու համար մղվող գադաղի բայքարը, որի ընթացքում բոլոր միջոցներն արդարացված են։
Այդ հոգեպանության հետևանք են հոգդեմպերի 27-ը և մարդի 1-ի մեր նորակույն պատմության խայդարակ էջերը։ Այս անպարունակ տադաբարդվածությունից Հայաստանը թուրս բերելու միակ ճանապարհը մարդկանց գիտակցության մեջ անձնական պարորության հասնելու ճանապարհային կարդեսի կողմնորոշիչների գդրուկ փոփոխությունն է։ Պետք է փոխվի հասարակական փոխ հարաբերությունների ներքին դրամապանությունը, գառուցվի քերագայությունների նոր սանդղեակ։ Դրա համար պետք են լուրջ պարոյական, կաղապարական և մարդկային ներդրումներ։ Պարոյական, կաղապարական և մարդկային։ Այս երեք հատկությունները մենք այստեղ ալ պետքություն ունենք։ Այդպիսի մարդկային և կաղապարական ռեսուրսներ մեր ժողովուրդն ունի, սակայն այնպես է պատահել, որ դրանց մեծ մասն այսօր գտնվում են Հայաստանից դուրս։ Մեր ժողովրդի առողջ կորիզն ու առաջ մղող ուժը հանդիսացող, մտածող, գրթված ստեղծագործ մարդիկ չհամագրվելով Հայաստանում դիրող ամենաթողության ու պիրդ վայրենության, պտության ու խավարամտության, կրեհիգության, բնակալեզության և կծնանքի հաղթարշավին շարունակում են լուր հերանալ անոգնական տողնելով հայրենիքը։ Այս պրոցեսը պետք է շրջել 180 աստիճանով, եթե չենք ուզում մեր երկիրը հավերժորեն մնա օդարների ֆորբոստը, հնազանդ, անթեմ, անկաղապար, հուսալքված և պարոյալքված նոմինալ բնակչությամբ։ Մեզ բարդատրել են այսպիսի գեցություն, միդումնավոր ձևավորելով անարողջ, գրոտեսկային շեղումներով լի հասարակություն, խրախուսելով դկիրությունն ու լկդիությունը, ըստերգությունն ու շողոքորտությունը, անջաշագությունն ու քավարամդությունը։ Այժմ եկել է այն ճակատագրական պահը, երբ հայությունը պետք է կազմակերպի իր ողջ ներուժը, թե հայրենիքի և թե ըսփյուռքի, և բոլոր կարողություններն իջիկ տնի ան ինքնառողջացման, ինքնամաքրման, ազգը կայքայման ու գազմալուծման շեմին հասցրած ներքին թևերի վդարման համար։ Վդարման համար։ Եթե չենք ուզում երրորդ հազարամյակ հազած մեր ժողովուրդը անվերջ խարխապի իրեն բաժին ընկած մտում գորած խրջիտների մղձավանջում, մենք պետք է սկսպունք այն օրեն այլ գերբ մտածենք, ապրենք և կորձենք, կազմավորենք ազատ քաղաքացիական հասարակություն, սոցիալական արդարության սկսպունքով, առաջնորդվող ազգային պետություն, հիմնված մարդկային քաղաքագրթության առաջադեմ ձեռքբերումների վրա։ Ամեն ինչ ասված է, ես ուրիշ բան չեմ գրնար ավելցնել, Դիգին Քալստյանը բացարի կերպով ներկայացուցած է, և այս է մեր իրավիճակը, ես չեմ ուզեր հորեդես ձրակիր ունենալ, ես կուզեմ իրականատյունները ցույց տալ, սակայն մենք պետք է այդ պրոբլեմները լուծենք։ Մեր կյանքի մեջ մենք ունենք ամեն օրյա 1001 պրոբլեմներ, դնդեսական, ընկերային, ամեն ձևի պրոբլեմներ, մեր դպրոցները այստեղ նյութական միշտ դժվարություններ ունենք են, սակայն եթե մենք չաշխատենք, եթե մենք մեր ձեռքերը ձայլենք, ասես եթե մենք անոր մասնակից ենք, և հետևաբար մենք է, որ մենք մեզի պետք է քննադատենք։ Ուրեմն պետք է ունենանք հստակ ծրագիր, և ես մաղթեմ, որ ինչպես մեր գուսակցությունները այստեղ ասպյուրքի մեջ, Լոս Անջելեսի մեջ օրինակ համար, հստակ այս վիրավիճակին հանդեպ պետք է հստակ ուրեմն գեցվածք ունենա, հայտարարություն մահանեն, և ասեմ, որ մենք այսպիսի հայրենիք չենք ընդունիր, և գուզենք այս ընդրությունները, եթե ընդրություն պիտի կոչվի,
իսկական ընդդրություն պիտի չլա բարձ է։ Եվ մաս կազմենք, եւ ապա թե ոչ մենք կորսված իրավիճակի մեջ ենք։ Ես հիմա իմ հաջորդ ծրագիրներուս մեջ պիտի մտցնեմ նաեւ երիտասարդները եւ պիտի սկսեմ գաբ հաստատել իրենց հետ, որպեսզի տեսնեմ, թե իրենք ինչ կմտածեն։ Եվ դու գալ տեսնեք, թե ձեր զավակները, ձեր տորնիկները ինչ հետաքրքրություններ ունին, Հայաստանի հետ ինչպես կրնան գաբիլ, ինչպես կրնան մասնակից դառնալ, այս բոլորը